Լավ, դե կենտրոնացեք մեր կոբարը։ Կամա դու կարող չեմ ասում, դա ինչ էլ է։ Ավելի շատ ասում, ինչ ասում։ Կարող չեմ։ Սենիկը համառելու լուրջ պատճառ ունի։ Անեկդոտ դարձած տատու խոսքերը չի ուզում տեսախցիկի առջև պատմել, որ գոհար տատը չնեղանա։ Բանեմ քո տեպքը։ Չէ։ Չէ, կարելի չի ցարսվել։ Պատմելու չէ, դե ոչ իմս, ոչ իրանը։ Ես էլ այնն էլ պատմելու։ Հակառակորդի անոթաչուն անվրեպ հարվածով ոչնչացնելու համար պարգևատրված պատանիներն այդպես էլ խիզախություն չեն գտնում, պատմելու, թե ինչ դժվարությամբ տատիկներին բացատրեցին, ինչ բան է անոթաչուն։ Այդ անոթաչու թրջող սարքի հենց ինչ է ներկայացնում, ինչ է ներկայացնում քո կատարած աշխատանքը։ Ասալի ոնց էլ էլ ասալ, ինչպես կարի։ Դե չէ, դե կներենա տատի։ Խոսքն այն ադրբեջանական անոթաչու թրջող սարքի մասին է, որ Նետգարն ու ծառայակից ընկերները խոցեցին սեպտեմբերի 25-ին։ Առաջադրանքը ստացել են այդ օրը առավոտյան մարտական տագնապով։ Այդ պահին շատ խառն էր ամեն ինչ, բայց հաշվարկը կարողացավ առանց իրարանցման, առանց ինչ-որ կաշկանդվածության կատարել իր մարտական աշխատանքը։ Մանրամասներն ավելացնում է տղաների հրամանատար ավակ լեյտենանտ Օրդոյանը։ Ժողովրդի մարտական հերթապահություն կրելիս վերադասից ցուցում ենք ստացել, որ հակառակորդի անթաչու թրջող սարքը հատել է պետական սահմանը և հաշվարկը շատ արագ կողմնորոշվելով կատարել իր գործողությունները և ներդաշնակ աշխատանքի արդյունքում խոցել ենք մարտական մեքենայով հակառակորդի անօթաչու թրջող սարքը։ Էդգարը նշանակետն է հետախուզել, Հայկը փնտրել է օբյեկտը, հարությունը հաշվարկել հեռավորությունը, Սենիկը վարել մարտական մեքենան։ Ծառայության ժամանակ ստացած տեսական գիտելիքները իրական վտանգի պայմաններում օգտագործելու առաջին փորձն է եղել, թե նրանց, թե սպաների համար։ Դժվարը այն է, որ կարողանաս այդ պայն բոլոր էմոցիաները զսպես, այսինքն այն ամեն ինչը ինչը կարա, եթե մի վարկյան դու քո աշխատանքից շեղվես, արդյունքը հնարավոր է լավ չլինի, պետք է կարողանաս այդ պահին զսպես բոլոր էմոցիաներդ և հասկանաս, որ հայրենիքի սահմանները միշտ պետք է անառիկ պահվի, իսկ անառիկ պահելու համար կոնկրետ մարտական աշխատանքի ժամանակ ամեն մի վարկյան, ամեն մի դրվակ կարևոր է։ Ամբողջ գործողությունը տևել է 15 րոպե։ Նշանակետը խոցել են առաջին հարվածից։ Դրանից հետո արդեն կարելի էր չզսպել էմոցիաները։ Խոցելուց հետո բուրն էր էմոցիաները բոլորից մոտ, շատ էին ուրախացել, շնորհավորում էին բոլորը միմյանց, դրանից հետո այն, որ զգում ես, որ մեծ պատասխանատվություն կա քո վրա, մինչև էլ գիտենք իհարկե, բայց դրանից հետո ավելի լավ է իր քեզ զգում, որ հայրենիքիդ ինչ-որ մի բանով ավելի օգուտ ես տվել։ Բայց ծառայությունը ամենօրյա սխրանք է, զինվորի ամենօրյա պարտականություններից մինչև գործում հմտանալու մեծ ձգտում, որպեսի ձեռքը չդողա, երբ հաջորդ անգամ հակառակորդի անօթաչուն հատի քո պաշտպանած սահմանը։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն կապիտան։ Ազատ։